Մահվան կարևորությունը կայանում է նրանում, որ հասկանանք, թե ինչ է այն, ինչն է որոշում, թե ուր է գնում հոգին։ Արդյոք հոգին ունի օրինազանցության կամ մեղքի հետքեր, որոնք դրոշմվում են հոգու վրա, որպես կյանքում կատարված ընտրությունների գումարի արձանագրություն։ Երբ հոգու վերելքի ժամանակ նրա վրա տեսանելի են դառնում հանցանքի կամ մեղքի հետքեր, այն հետ է նետվում երկիր, խանգարելով հոգուն վերադառնալ իր Արարչի մոտ։ Գաղտնիքների գիրքը, երկրից հեռանալուց առաջ հիմնական հրահանգներ, մահվան ճանապարհորդություն։ Այն գիտելիքներ է տալիս այն մասին, թե ինչ է նախորդում մահվանը, ինչ է տեղի ունենում մահվան պահին, ինչ կարող է կամ չի կարող ունենալ կամ չի կարող ունենալ մարդը, եթե նրա հոգին լքի երկիրը։ Գաղտնիքների գիրքը տրամադրում է աստվածաշնչյան լուծում, որը յուրաքանչյուրին պատրաստում է ցանկացած իրադարձության կամ հանգամանքի, հրահանգներ է տալիս, թե ինչպես ապրել ներկայով, քանի որ եթե դուք հեռանաք մի ակնթարթում, դուք կապրեք հավերժ։ Պետք է իմանալ, որ ճանապարհորդությունը պարտադիր չէ սկսել առանց անցումային շրջանի կամ գրավոր խոսքի հետանքների իմացության, որը բոլորին խրախուսում է հաղթանակ տանել մահվան նկատմամբ, վերացնելով մահվան խայթը։ Մահվան խայթը հեռացնելով, դուք արգելում եք նրան վերցնել ձեր հոգին, թույլ եք տալիս հոգուն վերադառնալ իր Արարչի մոտ, երբ դուք լքեք երկիրը։ Եթե մահը վերցնում է քո հոգին, ապա այն խոչընդոտվում է իր Արարչի մոտ վերադառնալու ճանապարհին։ Անհայտ է, որ եթե մահը վերցնում է հոգին, ապա այն հեռացնում է գլուխը հոգոր մարմնից։ Սրանք մահվան խայթը չվերացնելու հետանքներն են։ Սա հավերժական պատիժն է, քանի որ մահը հանեց գլուխը, դրեց այն իր թիկնոցի մեջ։ Հոգոր մարմինը մնում է, չի կարող մահանալ, վեր կենալ առանց գլխի, թափառելու երկրի վրա մինչ դրա կործանումը։ Համեմատության համար, այս քարե բարձրաքանդակը պատկերում է մի հսկայի, գերի վերցված մարդկանց պարկի մեջ։ Հեշտ է պատկերացնել սարսափը տան չափ պարկից, որը լի է տատանվող, ճչացող մարդկանցով։ Բաժանորդագրվեք այս ալիքին, ծանուցումներ ստանալու համար, դրեք հավանում կամ մեկնաբանություն, քանի որ դա ձեզ օգտակար կլինի, երբ որոշեք սովորել։ Երկրից հեռանալուց առաջ հիմնական հրահանգները։ Եղիր պատերազմող, հաղթիր մահվանը, կանխիր, որ այն տիրանա քո հոգուն։ Անիծյալների աշխարհը, շարքի ցանկ, հղում։ Հարցեր ունե՞ք։ infopartnershipamerica.org։